Խրատապ լուրդ բնն հայտարություն տարածեց հենց նոր դիտել տեսանյութը մինչև վերջ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կապի մեջ Ադրբեջանի Պաշտպանության նախարարության հետ, և եթե սահմանին ինչ-որ դեպքեր են լինում, նրանք ըստ էության կապվում են միմյանց հետ և փորձում են ավելի արագ լուծում տալ այդ դեպքերին, այսինքն կանխեն ռազմական բախումները։ Իրականում նախ այն, որ ասում են իրենց մեջ կապ կա և նրանք կարող են բախումները կանխել, սա բացարձակ սուտ է։ Եթե Ադրբեջանը մի բախում է սկսում, Հայաստանը չի կարող զանգել Ադրբեջանի պաշտպանության նախարարին և այդ բախումը միանգամից կանխվի։ Իհարկե, եթե Հայաստանը չառաջարկի, որ մենք նահանջում ենք, փոխարենը մի կրակեք, դա պարզապես անհնար է։ Սա էլ է երևի ռուսական կողմի խաղերից, և հասկանում ենք, որ անիմաստ է ամեն բան, ու մենք ցավոք սրտի զոհեր ենք տալիս այս անորոշության պայմաններում։ Մարդիկ մտածում են, թե երկաթագիծը որտեղից են գծելու, ինչքան փող են ծախսելու դրա վրա, արդեն հաշվարկներ են անում, որտեղից է Ադրբեջանին ճանապարհ տրամադրվելու, որտեղից են ադրբեջանցները մեզ ճանապարհ տրամադրելու և այլն։ Ադրբեջանն արդեն երկաթագիծը սարքել ու հասցրել է գրեթե Հայաստանի սահմաններին։ Սպասում եմ, որ Հայաստանն էլ իր հերթին այդ ամեն ինչը կառուցի և միացնեն իրար, իսկ թե ինչ կկատարվի սահմանին, կարծես թե ոչ մեկին հետաքրքիր չէ։ Իրենք զբաղված են այդ խնդիրներով, Ադրբեջանի հետ առևտուր, Ադրբեջանի հետ ճանապարհներ, կամ ով է մեր սահմանին կրակում։ Գուցե Ադրբեջանը չի կրակողը, պարզապես մենք տեղյակ չենք։ Այս նույն Ադրբեջանի հետ, որի հետ դու պայմանավորվածությունների ես գնում, առաջին պայմանավորվածությունը ոչ թե պետք է ճանապարհների բացումը լիներ, այլ պետք է լիներ խաղաղությունը։ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր չի կարող ստորագրվել պատերազմական պայմաններում, երբ Ադրբեջանը շարունակելու է կրակել հայկական սահմանը ների ուղությամբ։ Մենք ուղակի ունենալու ենք թուղթ, որի վրա գրված է, որ Հայաստանն ու Ադրբեջանը այլևս պետք է խաղաղապրեն միմյանց կողքին, ճանապարհներով գնան գան, բայց այդ թուղթը պետք է դրված լինի պետական կառույցներում, իսկ պաշտպանության նախարարությունում քննարկեն, թե հակառակորդի որ հարձակումը որ ուղությունով կարող են կանխել։ Սա խոսում է այն մասին, որ մարդիկ մի շարք քայլերից առաջ են անցնում, իսկ այդ քայլերը երկրի համար ճակատագրական քայլեր են։ Դուք խաղաղությունից առաջ եք անցնում դեպի առևտուր, այսինքն այնպիսի տպավորություն է, որ ինչ կկատարվի սահմանին կամ չի կատարվի, դա միևնույն է, նորմալ է, և պետք է այդ սահմանային իրավիճակը նաև հարմարեցվի մեր տնտեսական շահերին։ Սահմանը մնում է սահման, առևտուրն առևտուր։ Կրակոցը պետք է լինի, բայց առևտուր էլ պետք է լինի։ Ուղղակի չի կարող մի երկիր, որը գնացել է բանակցությունների, սպասի, որ դրանից հետո իր վրա կկրակեն։ Ուրեմն պետք է մինչև վերջ ոչնչացնել բոլոր ադրբեջանական լծակները, երբ մի քանի ադրբեջանական զորամաս հոդս ցնդի, գուցե այդ ժամանակ Ադրբեջանն այս պատերազմին վերջ տա, որովհետև խաղաղ դիրքապահների վրա, որոնք ոչինչ չեն արել ադրբեջանցներին, որոնք իրենց ծառայությունն են իրականացնում, Ադրբեջանը հրետանի է օգտագործում նրանց ուղությամբ, օգտագործում է անօթաչու թռչող սարքեր, և մենք մի թեթև պատասխան կրակ ենք տալիս, իդեպ այս անգամ բավականին ուժեղ ձևով, բայց նաև բավականին կարճատև, որովհետև այնպես չէ, որ Ադրբեջանը դրանից հետո այլևս դադարելու է պայքարել հայերի դեմ և հարձակումներ գործել, սա իրենց դաս չի լինելու, և իրենք շարունակելու են հարձակվել, դրա համար ժողովրդին հստակ քայլեր են պետք։ Եվ կարծում ենք 30 տարի կարողացել ենք ապրել առանց երկաթագծի և ավտոմոբիլային ճանապարհի, Ադրբեջանի հետ կկարողանանք նաև հիմա էլ ապրել։ Ուղղակի այս դեպքում խաղաղությունն արդեն ոչ թե բանակցություններով պետք է լիներ, այլ այդ խաղաղությունը պետք է լիներ նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրությունից անմիջապես հետո, բայց դա այդպես էլ չեղավ, ու Ադրբեջանը չի դադարում սադրիչ գործողությունների գնալ, բայց այս ամենին պետք է վերջտրվի արդեն, եթե Ադրբեջանը շարունակի ռազմատենչ քաղաքականություն և սահմանային նորից պատրաստ ռազմական գործողություններ դիտարկի, և մենք կրկին ստիպված լինենք զոհեր տալ Հայաստանը պարտավոր է դիմել հապկին, այն հապկին, որին հրամայել է Ղազախստանին օգնել։ Չնայած լավ գիտենք, որ հապկը կմերժի Հայաստանին, բայց դա նաև Հայաստանին կտա հնարավորություն մերժել հապկը և դիմել Եվրոպային ու Ամերիկային։ Չնայած նրան, որ ասում ենք մենք հապկի անդամ երկիր ենք և պետք է բոլորը իրար օգնեն, և Ամերիկան ու Եվրոպան էլ գտնվում են Թուրքիայի հետ մեկ կառույցի, ՆԱՏՕ-ի մեջ, և չեն կարող մեզ օգնել, որովհետև պատճառն այն է, որ ՆԱՏՕ-ն թշնամական կառույց է։ Դա արդեն պետք է պարզվի, թե որն է իրականում թշնամական կառույցը, և այս հարցին պետք է վերջնական լուծում տալ, ինչքան կարելի է զոհեր տալ։ Այս խնդրով չեն զբաղվում մարդիկ, ովքեր չգիտեն, թե ինչ է նշանակում զոհ ունենալ, և չգիտեն, ինչ է կատարվում այդ ընտանիքներում, երբ նրանք իմանում են, որ իրենց որդին զոհվել է պատերազմում, երբ այն հայտարարված չէր։ Այո, ըստ էության, Ադրբեջանը չհայտարարված պատերազմ է սկսել Հայաստանի դեմ դեռևս վաղուց։
Այդ պատերազմը թեժացել էր 2020 թվականին, բայց չէր կանգնել նոյեմբերի 9-ից հետո, որից հետո որ պետք է կանգներ։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդ, ովքեր մտածում են խաղաղության մասին, ովքեր ուզում են, որ սահմանի կրակոցներ չլինի, ուղղակի պետք է դուրս գան փողոց, ոչ թե իշխանության կամ անդիմության դեմ, Հայաստանից ոչ մեկի դեմ չպետք է դուրս գան, հարկավոր է դուրս գալ Ադրբեջանի դեմ։ Մեն այդ ինչ միտինգ պետք է արվի Ադրբեջանի դեմ Հայաստանից, որ տեղ հասնի։ Այդ միտինգը կտեսնեն Եվրոպայում, Ամերիկայում, նաև հնարավոր է, որ գոնե Ռուսաստանում տեսնեն ու հասկանան, որ հայ ժողովուրդը խաղաղություն է ուզում, և հայ ժողովրդին պետք է տալ այդ խաղաղության հնարավորությունը։ Պետք է Ադրբեջանի ձեռքերը կտրեն ամեն կրակոցից հետո, կամ էլ երկրի իշխանությունները պետք է գնեն այնպիսի զենքեր, տեղակայվեն Հայաստանում, որ Ադրբեջանն այդ զենքերի մասին լսելով սկսի մտածել այլևս չկրակելու մասին, և իր համար սարսափելի դառնա նույնիսկ մտածել այն մասին, թե ինչ կարող է լինել Ադրբեջանի հետ, եթե Հայաստանը որոշի գործի դնել այդ հզոր զենքերը։ Ադրբեջանին կարելի է այսպես պատժել, բայց արդյոք Հայաստանն ունի այդ հնարավորությունը, այդ մասշտաբի զենքեր գնելու և այնպիսի զենքեր, որ Ադրբեջանը դրանից կկարողանա վախենալ։ Հայաստանին այդ զենքերը ոչ ոք չի պատրաստվում նվիրել։ Դրանք պետք է գնվեն Հայաստանի բյուջեյով, կամ էլ Հայաստանը պետք է ստիպված ռուսական զենքեր գնի վարկավորման միջոցով և կրկին մեծացնի իր արտաքին պարտքը։ Այս ամեն ինչից դուրս գալու ելքեր կան, և հիմնական ելքը Ադրբեջանի վրա միջազգային ճնշում գործադրելն է։ Օրինակ, ՀԱՊԿ-ի հետ կապված Նյու Յորքում ղազախները Հայաստանի և Ղազախստանի դրոշներից ցույց էին անում, բողոքում էին, ինչի համար պետք է Հայաստանը զորք մտցնի Ղազախստան ցուցարարների դեմ։ Լավ, բա Ադրբեջանի դեմ որևէ հայ չի ուզում բողոքել, գերիների հարազատները պետք է իրենք սկսեն առաջին հերթին այս ամեն ինչը պահանջել, որպեսզի եվրոպական մարդու իրավունքների կազմակերպությունները իրենց գործողություններում փորձեն աջակցել նաև Հայաստանի Հանրապետությանը, այլապես հայ ժողովուրդը իրեն լքված ու միայնակ է զգում, և Հայաստանն էլ գնալով դատարկվում է, որովհետև պատերազմ է, մարդիկ արդեն հոգնել են արյուն թափելուց, իսկ սա Ադրբեջանին բաց հարցակապես չի հետ։ Արաբ գեներալը դիմել է ամբողջ հայ ժողովրդին, ինչը շոկի մեջ է գցել ամբողջ համացանցի օգտատերերին։ Այն իր ազդեցությունն է ունեցել նաև ադրբեջանցների վրա։ Նա խոսել է Հայաստանի Հանրապետությունում արսենալի ստեղծման մասին, ինչը որ այս շրջանում բավականին մեծ նշանակություն ունի, նրա խոսքում մասնավորապես ասվում է հետևյալը. Մենք Հայաստանին ցանկանում ենք, որ նա արագ վերականգնի բանակը, դրա համար հարկավոր է հատուկ գործողություններ ձեռնարկել։ Առաջին հերթին պետք է ունենալ սեփական արտադրանք, որովհետև այսօր չկա որևէ երկիր, որը ինչ-որ մի ռազմական արտադրանք չի ներկայացնում։ Հայաստանում կա այդ ոլորտը, բայց այդքան էլ զարգացած չէ։ Երևանի և Դուբայի միջև դրա վերաբերյալ պայմանավորվածություն կա։ Շնորհակալություն մեզ հետևելու համար, հարգելի բարեկամներ, սեղմեք լայք և բաժանորդագրվեք մենալիքին, շնորհակալություն, որ հետևում եք մեզ։